Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է սեպտեմբերի 20-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Ժամերը լինում են մեկնաբանությունների բաժնում։ Ընդամենը սեղմում եք այդ թվերի վրա և նայում եք միայն ձեր նշանը։ Բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք լայք, որպեսի բաց չթողնեք հետագա տեսանյութերը։ Հարգելի խոյեր, այսօր խուսափեք ցանկացած կասկածներից։ Դա կարող է ձեր ամբողջ օրվա պլանները փոխել։ Եվ հնարավոր է, որ որևէ թուրիմացություններ ունենաք ձեր ղեկավարության հետ։ Հնարավորինս խուսափեք կոնֆլիկտային իրավիճակից։ Փորձեք ամեն ինչին ավելի հասարակ վերաբերվել, թեթև վերաբերվել, ոչ թե այդպես խորը։ Օրվա ընթացքում արեք այն ինչը, որ ձեզ ավելի շատն է դուր գալիս։ Այսօր ժամը 13:00-ից մինչև 14:00 բոլոր նշանակալից հանդիպումները կարող եք գրանցել այդ ժամին, և իհարկե կարող եք գրել կապույտ երանգը, որպեսզի հաջողություն ունենաք։ Տղամարդկանց համար այսօր խուսափեք բոլոր տեսակի կոնֆլիկտներից, նաև կարող է դա լինել ձեր գործընկերների հետ։ Հնարավոր է, որ ձեզ թվա, թե իրենք ուրիշ կերպ են այսօր ձեզ վերաբերվում։ Դա ընդամենը ենթադրություն է։ Այսօր չափից շատ եք անհանգիստ և զսպված չեք, դրանից է կարող է անընդհատ կոնֆլիկտներ առաջանա։ Ավելի լավ է երեկոն անցկացրեք ձեր մտերիմ մարդկանցով, ձեր ընկերների հետ, մի քիչ ավելի լիցքաթափվեք, հանգստացեք և արդեն ձեր տրամադրությունը կբարձրանա։ Կանանց համար այսօր ավելի շատ մաքուր օդում եղեք, շատ զբոսնեք, նաև կարող եք գնալ բժշկի, հետևեք ձեր առողջությանը։ Այն բժշկի մոտ գնացեք, որի մոտ բավական երկար ժամանակ է պլանավորում եք, բայց դեռ չեք գնում։ Եթե ցանկանում եք գնել կենցաղային տեխնիկա, ապա այսօր բարենպաստ է ձեզ համար։ Եվ եթե հարգելի կանայք, ուզում եք տեղափոխվել աշխատանքից, ապա թողեք մեկ այլ օր։ Սիրային առումով այսօր նաև ձեր այդ տրամադրությունը կարող է ազդել ձեր սիրելիների վրա։ Դե համար փորձեք խուսափել ամենա այդպես մաներ, մուներ վեճերից։ Բայց բացի դա էլ, օրը շատ լի է անակնկալներով, իսկ ովքեր որ միայնակ են, հնարավոր է նոր մարդու հետ ծանոթանաք, որն էլ կարող է գլխի վայր շուրտալ ձեր կյանքը։ Հարկավոր չէ վախենալ փոփոխություններից, այն ինչ որ կլինի, կլինի միայն ձեր լավի համար։ Ովքեր որ ամուսնացած են, այսօր անպայման օրն անցկացրեք ձեր ընտանիքի հետ և ուշադրություն դարձրեք ձեր երեխաներին։ Կարող եք երեխաների հետ գնալ որևիցե զվարճանքի կենտրոն, սրճարան։ Ֆինանսական և աշխատանքային հարցերում ֆինանսներով այսօր բավականին շատ հաջողություն կունենաք, նաև ոման կարող են գումարներ ստանալ։ Կարող եք շահավետ ֆինանսական առաջարկներ ստանալ, որը որ մի հրաժարվեք, դա ձեզ համար շատ շահավետ կլինի։ Կարող եք նաև ծախսել այսօր, ոչ մի խնդիր չկա ծախսելու մեջ, այն ծախսերը կարող եք անել, որը որ նախատեսել եք մի փոքր ավելի վաղ ծախսեք։ Ովքեր որ աշխատում են բիզնեսի ոլորտում կամ նաև մենեջեր եք, ապա ձեզ համար այսօր հաջող կլինի։ Ոմանք կարող են այնպիսի դիրք ընդունել իրենց ընկերությունում, որը որ վաղուց էիք ուզում։ Միայն կարող է ավելի շատ սկսվեն ձեր ծանրաբեռնվածությունը և նաև պարտականությունները։ Ովքեր որ գնում են ինչ-որ դասընթացների, մարկետինգի և այլն, ձեզ համար շատ հաջողակ օր է։ Ոմանք էլ կարող է մի փոքր ավելի շատ հաճախորդներ ունենաք, ինչ-որ սպասարկման ոլորտում, եթե աշխատում եք, մի փոքր հա ավելի այդպես շատ աշխուժ կլինեք և նաև ստրեսի մեջ։ Եթե նկատել եք, այս արդեն 2-3 օր է ես անընդհատ խոսում եմ պատահարներից և հազգուշ լինելուց, եվս այսօր էլ կարող եմ դա ասել, դա ինչ-որ մի բան է նշանակում, հարկավոր է, որ իրոք շատ զգուշ լինել նաև էլեկտրական սարքերի, սուր ծայրերով գործիքների հետ կապված, կրակի հետ կապված, և նաև մեքենա վարելիս։ Հարգելի ցուլեր, այսօր ձեր օրը լի է մի փոքր խնդիրներով և դժվարություններով, ոչ բոլորը միանգամից կկարողանաք այսօր գլուխ հանել, և բայց դա վշտանալու պատճառ չէ։ Օրվա երկրորդ կեսը արդեն ավելի հանգիստ կլինի, շատ հաճելի հանդիպումներ կունենաք, նաև նորություններ կլսեք այն մարդկանց կողմից, որոնց տեսնել է հաճույք է ձեզ համար։ Եթե ոմանք իրենց ընտանիքի անդամների հետ վեճ ունեն կամ իրար չեք հասկանում, ապա այսօր ամեն ինչ կարող է անցնել։ Առավոտյան ժամը 8-ից մինչև 9 ձեզ համար ամենաբարենպաստ ժամն է և իհարկե գույնը վարդագույնն է։ Տղամարդկանց համար այսօր բարենպաստ շրջան է հետագա գործողությունների ծրագրի մասին մտածելու համար։ Եթե ցանկանում եք պետական կառույցների հետ կապ հաստատել, ապա հիանալի ժամանակ է։ Եթե ինչ-որ իրավիճակից ելք չեք կարողանալ գտնել, ապա փորձեք դիմել ձեր ընկերներին։ Լավ կլինի երեկոյան մի փոքր գիրք կարդաք։ Կանայք այսօր կարող են մի փոքր ֆինանսական դժվարություններ ունենան։
Եվ ձեր բոլոր ջանքերը, որպեսի լավանա դամ, իզուր չեն անցնի։ Կտեսնեք այդ ջանքերի պտուղները։ Հրաժարվեք բոլոր տեսակի գործարքներից, այդ թվում նաև խոշոր գնումներից։ Եվ իհարկե հանգստացեք արդեն երեկոյան, մի փոքր կարող է հոգնած գաք։ Եթե տանը որևիցե խնդիրներ կային, սա վերաբերվում է անձնական կյանքին, ապա եթե հիմա էլ, այդ օրն էլ, կրկին ինչ-որ մի բան տեղի կունենա, ինչ-որ վեճ կամ եւ այլն, ապա փորձեք հնարավորինս զսպել ձեզ։ Օրվա առաջին կեսը ոմանք կարող են նոր ծանոթություններ ունենալ, որոնք կարող են չլինել այդքան ռոմանտիկ հարաբերություններ, բայց կմնանք լավ ընկերներ։ Ովքեր այսօր անսպասելի պետք է ժամադրության գնան, ապա լավ կլինի, որ չգնաք, հնարավոր են ավարտվեն վեճերով եւ մի փոքր կոնֆլիկտներով։ Աշխատեք խուսափել։ Այսօր նաև դուք կարգախոս ունեք։ Եթե լավ բան չունեք ասելու, ապա ընդհանրապես ոչինչ մի ասեք։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով բիզնեսի հետ կապված հարցերում լիովին հանգիստ եք։ Կարող եք ցանկացած բիզնես սկսել, բայց պետք չէ խոշոր ֆինանսական ներդրումներ անել։ Դա նաև վերաբերվում է անշարժ գույքին։ Եվ եթե դուք այնպիսի աշխատանքով եք զբաղվում, որը որ ուտելիք է կամ եւ այլ ինչ-որ արտադրությամբ եք զբաղվում, ապա ուշադիր եղեք, թե ինչ եք հյուրասիրում եւ դա պետք է լինի որակյալ։ Կարող եք փոքր գնումներ կատարել։ Նաեւ ովքեր որ բիզնես ունեն, իրենք մի փոքր առաջ են իրենց մրցակիցներից։ Որոշ ֆինանսական եկամուտներ կարող եք ունենալ, բայց դա ինչպես որ ասում, ինչպես կգա, այնպես էլ կարող եք գնալ։ Մի փոքր խնայեք։ Ովքեր որ շատ փոքր է իրենց բիզնեսը, ոնց որ ասում են, կես դրույքով եք աշխատում, ապա այսօր հնարավոր է մտածեք, որ ավելի լավ է այդ ամենը մի քիչ զարգացնել, մեծացնել։ Աշխատանքում ոչ մի փոփոխություն չկա, այնպես ինչպես որ կա ամեն օր։ Եվ կրկին շատ ուշադիր եղեք ճանապարհին, ուշադիր եղեք մեքենա վարելիս։ Հարգելի եկվորյակներ, մտածեք միայն ձեր կարծիքի մասին և սրտին մոտ մի ընդունեք ուրիշի ասասները։ Ավելի շատ հանգստացեք ձեր ընկերների հետ միասին։ Միայն պասիվ մի եղեք, խուսափեք, որքան հնարավոր է։ Եվ կարող եք անել այնպիսի բան, թեկուզ միայն թե ակտիվ լինեք, թեկուզ այն ինչ որ ձեզ հաճելի է չէ։ Օրը հենց անցկացրեք այն մարդկանց հետ, ովքեր որ ցանկանում են ձեզ հետ անցկացնել օրը։ Օրվա ավարտին արդեն բավականին շատ լավ տրամադրություն կունենաք։ Ժամը 18:35-ից մինչև 19:45 րոպեն ձեզ համար ամենահաջող ժամն է, և իհարկե գույնը սպիտակն է։ Տղամարդկանց համար այսօր հաջող է ցանկացած ձեռնարկման համար, և կա նաև այն գործերում, որոնք որ շատ երկար ժամանակ է չեք կարողանում իրականացնել։ Անպայման ուշադրություն դարձրեք արժեթղթերին և նաև հաշվարկներին, եթե դրա հետ եք աշխատում։ Նույնիսկ ամենափոքր սխալը կարող է մեծ անախորժություններ բերել։ Եվ եթե անհրաժեշտ է, անպայման ավելավ է օգնություն խնդրեք ուրիշներից։ Կանանց համար այսօր հաջողությամբ կավարտվի այն ամենը, ինչ որ կարող եք փորձել այսօր։ Միայն հնարավոր է, որ բավականին շատ էմոցիոնալ լինեք և չկառավարեք ձեր հույզերը, չկարողանաք կառավարել նաև խոսքերն ու զգացմունքները։ Փորձեք զսպել ձեզ, որովհետև կարող է և կոնֆլիկտի մեջ ընկնեք ընտանիքի հետ և ձեր գործընկերների հետ։ Ավելավ է մաքուր օդում մի փոքր զբոսնեք։ Սիրային հարցերում այսօր դժվար թե կարողանան դիմակայել ձեր գեղեցկությանը։ Հնարավոր են չպլանավորված հանդիպումներ, որը որ կանցնի շատ դրական էմոցիաներով։ Այսօր փորձեք ուշադիր լսել այն ամենը, ինչը որ ձեզ կասի ձեր կողակիցը, ամուսինը, կինը։ Եթե չլսեք եւ անուշադիր լինեք, ապա կարող է մոտ ապագայում ձեր զուգընկերոջ հետ մի փոքր տարաձայնություններ լինեն։ Դրա համար այսօր ինքը շատ կարևոր բան է ասելու։ Եվ ուշադիր եղեք, որպեսի ձեր սիրելիի հետ չվիճեք, որովհետև փոքր վիճաբանություններ կան այսօր։ Բայց շատ մի անհանգստացեք, դա ձեր ընդհանուր հարաբերությունների վրա չի ազդի։ Ֆինանսական եւ աշխատանքային հարցերում այսօր ցանկացած ֆինանսական վեճ լուծում կգտնեք ձեր իսկ օգտին։ Եվ օրվա երկրորդ կեսին հնարավոր է ֆինանսական որևիցե առաջարկներ, որոնք որ լավ կլինի, որ ընդունեք։ Եթե ցանկանում եք անշարժ գույք գնել, ապա այսօր բարենպաստ օր է ձեզ համար։ Աշխատանքի մեջ, եթե ինչ-որ մի բան եք կողքից անում, ինչ-որ թեթև գումար աշխատելու համար, լավ կլինի, որ դա բերեք, այսինքն ավելի շատ դրանով զբաղվեք և դա դարձնեք ձեր միակ եկամտի աղբյուրը։ Եվ ձեր աշխատանքի վայրում սահմաններ դրեք և մի վախեցեք ասել ոչ։ Ավելի երիտասարդները, ուսանողները այսօր հնարավոր է մի փոքր գումար ստանաք։ Հնարավոր է կրթաթոշակ է դա, որը որ չէիք էլ սպասում։
Կամ հնարավոր է, որ ինչ-որ մեկը ձեր հարազատներից ձեզ գումարտա։ Եվ իհարկե եւս, քանի որ Լուսնի դիրքը դեռ այդպիսին է, մի փոքր էլի ուշադիր եղաք ճանապարհներին եւ մեքենա վարելիս։ Հարգելի խեզգետիններ, այսօր ձեր ամենահամարձակ գաղափարները կարող են հավանության արժանանալ։ Օրվա երկրորդ կեսը կարող եք ինչ-որ նորություններ լսել, որը կարող է ստիպել ձեզ փոխել առաջիկա ձեր մի քանի ամիսների պլանը։ Պարտադիր չէ, որ նորությունը վատը լինի։ Աշխատանքային հարցերի լուծումը ավելի լավ է տեղափոխեք մեկ այլ օր։ Եվ օրվա ընթացքում որևէ ձեռնարկ, ինչ-որ գործողություններ ձեռնարկելուց առաջ պետք է պարտադիր կշռադատեք դրական և բացասական կողմերը։ Մուգ կապույտ գույնը ձեզ այսօրվա հաջողակ գույնն է, իսկ ժամը 15:00-ից մինչև 18:00։ Տղամարդկանց համար, եթե ձեր աշխատավայրում շատ մոտ մտերիմ եք որոշ մարդկանց հետ, շփվում եք մարդկանց հետ, ապա մի փոքր զգուշ եղեք ձեր հայտարարությունների և զգացմունքների նկատմամբ, քանի որ հնարավոր է ձեր իսկ բնավորությամբ ինչ-որ բացասաբար նաև անդրադառնալ հետագա ձեր կարիերայի և ուրիշների հետ շփման վրա։ Հնարավոր է, որ մի փոքր, չէ՞ որ խեցգետինները սիրում են պահի տակ խայթել, հնարավոր է դա, որ ինչ-որ մի բան կարող եք ասել, ոչ այնպես։ Եվ եթե պարտքեր ունեք, այսօր անպայման մարեք։ Կանանց համար այսօր հիանալի օր է, որպեսզի ձեր ոճը փոխեք։ Դուք վստահ կլինեք ձեզ վրա և հստակ գիտեք, թե ինչ եք ուզում։ Ինչպես գնումների, այնպես էլ ձեր արտաքին տեսքի հետ կապված փոփոխությունների հարցում։ Օրվա ընթացքում նաև կարող եք հանդիպել ձեր հին ծանոթներին, որոնց հանդիպելը շատ ուրախացնի ձեզ։ Եվ փորձեք ամեն կերպ հեռանալ բոլոր տեսակի կոնֆլիկտներից։ Սիրային հարցերում շատ խաղաղ օր է, ներդաշնակ օր է։ Փորձեք ինչ-որ ընտանեկան մի փոքր հանգիստ կազմակերպել, միասին միտեղ գնացեք։ Ովքեր որ ուզում են իրենց սերը խոստովանել, ապա այսօր կարող եք անել, նաև շատ հնարավոր է, որ դա լինի փոխադարձ։ Իսկ ովքեր որ միայնակ են, այսօր այդքան էլ ծանոթություններ չեն սպասվում, բայց կարող եք իմանալ այնպիսի մեկի մասին, ով որ վաղուց հետաքրքրված էր ձեզանով։ Եթե վերջերս եք ամուսնալուծվել և հիմա միայնակ եք զգում, ապա նոր ծանոթությունների համար, նոր հարաբերություններ սկսելու համար մի լավ մտածեք։ Ֆինանսական և աշխատանքային առումով այսօր ձեզ համար բարենպաստ է թղթային հարցերը լուծելու համար, նաև որոնք, որ հենց անմիջապես կապված են ֆինանսների հետ։ Այսօր ոչ ոքին պարտքով գումար մի տվեք, որովհետև նա կարող է ուշ վերադարձնել ձեր գումարը։ Հարկավոր չէ ինչ-որ նոր գործեր սկսել, ավելի լավ է ավարտեք հին, ինչ-որ սկսել էիք վաղուց։ Կարող եք մի փոքր գնումներ կատարել։ Ովքեր որ սովորում են ոստիկանական ակադեմիայում կամ նման որևից հետեղ, ապա հնարավոր է, որ այսօր ինչ-որ պրակտիկայի գնաք կամ այնպիսի բաներ անեք, որ պրակտիկա ձեռք կբերեք, փորձ ձեռք կբերեք։ Ոմանք աշխատանքի վայրում հնարավոր է, որ բոնուսներ ստանան, նաև կարող են դա լինել ինչ-որ նվերի տեսքով։ Եվ եթե սիրում եք նվիրատվություններ անել, ապա ինչ-որ մի փոքր մի բան մեկին նվիրեք։ Ձեզ համար էլ, ինչպես և մյուսների համար, այսօր ուշադիր եղեք ճանապարհին մեքենա վարելիս։ Հարգելի առյուծներ, այսօր ավարտին հասցրեք այն, ինչը որ վաղուց էիք ցանկանում ավարտել։ Գնացեք այնպիսի տեղ, որը ցանկանում էիք գնալ, կամ կատարեք այնպիսի գնում, որը որ վաղուց էիք պլանավորել։ Նաև հնարավոր են չպլանավորված գնումներ։ Եվ շատ մի խոսեք ձեր հաջողությունների և ձեռքբերումների մասին ուրիշների հետ, դուք ունեք բավականին շատ չար մարդիկ ձեր կողքը։ Ձեր բարենպաստ ժամը դա 16:00-ից մինչև 17:00 է և երջանիկ գույնը կարմիրն է։ Տղամարդիկ այսօր ավելի շատ ջերմություն կցանկանան իրենց սիրելիներից, նաև փոխմբռնում, կարող եք ասել դիմացինին, դուք այն ինչ որ ցանկանում եք նայել կստանաք։ Հնարավորություն կլինի ձեզ մոտ լուծելու այնպիսի հարցերը ավելի դրական, քան այն հարցերը, որոնք որ երկար ժամանակ անհանգստացնում էին ձեզ։ Նաև փորձեք խուսափել ձեզանից ավելի մեծ մարդկանց հետ կոնֆլիկտներից, դրանք կարող են անկանխատեսելի ավարտ ունենալ։ Կանանց համար այսօր ձեզ կարող են մեղադրել մի բանի մեջ, որի հետ դուք բացարձակ կապ չունեք։ Աշխատեք ադեկվատ գնահատել իրավիճակը և ճիշտ արձագանքել մեկնաբանություններին։ Որևիցե լուրը կստանաք, որը որ ձեզ կօգնի դուրս գալ այդ իրավիճակից, որում որ դուք հայտնվել եք։ Միշտ ապեք աշխատելիս, ավելի լավ է թող իր հունով գնա ամեն ինչ։ Երեկոյան լավ հանգստացեք և վելուծեք այդ հանգամանքները, ինչ էր առաջացել։
Սիրային հարաբերություններում այսօր եթե որոշել եք սիրային հարաբերություններ ունենալ կամ հանդիպումներ, ապա ավելի լավ կլինի հետաձգեք մեկ այլ օրով։ Նոր ծանոթություններ այդքան էլ անցանկալի չէ, խուսափեք նոր ծանոթություններից, որովհետև այդ հարաբերությունները լուրջ չեն լինի եւ շատ արագ կավարտվեն։ Եվ ընտանիքի անդամների հետ էլ մի փոքր զգուշ եղեք, հնարավոր է մի փոքր կոնֆլիկտներ, տարաձայնություններ։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով ֆինանսների հետ կապված մի փոքր ճիշտ բաշխեք ձեր բյուջեն։ Հաշվեք։ Հնարավոր է նաեւ փոքր ֆինանսական շահույթներ ունենաք եւ հրաժարվեք այսօր մեծ ծախսեր անելուց։ Ովքեր որ աշխատում են նորաձևության ոլորտում, ապա այսօր բավականին ապագայի համար մեծ հեռանկարներ կունենաք, հնարավոր է լավ պատվերներ ունենաք։ Եվ այն մարդկանց հետ ձեր հարաբերությունները նորից վերականգնեք, ում հետ որ վաղուց աշխատել էիք։ Առողջության հետ կապված միայն ուշադրություն դարձրեք սուր գործիքներին, հնարավոր դուք ինքներդ ձեզ վնասեք։ Եթե նման իրերի հետ եք աշխատում, եղեք ավելի լրացուցիչ, զգուշ։ Հարգելի կույսեր, այսօր օրը բարեհաջող է ձեզ համար, միայն ֆինանսական հետ կապվել այդ հարցերը մի փոքր անբարենպաստ են։ Հնարավոր է, որ անսպասելի հյուրեր ունենաք։ Օրվա առաջին կեսին արեք այն գործերը, որոնք որ թողել եք, որոնք որ հին են։ Այդ գործերը ավարտեք, հնարավոր է ինչ-որ այդտեղից գումարներ են երևի մնացել։ Այսօր ձեզ համար կարևոր ժամ և երանգ գոյություն չունի։ Տղամարդկանց համար եղեք ավելի շատ հաստատակամ և շատ համառ, որպեսզի հասնեք հաջողության։ Եթե կարևոր փաստաթղթերի հետ կապված ինչ-որ ճանապարհորդության կամ ճամփորդության պետք է գնաք, ապա դա շատ հաջող կանցնի։ Պայմանագրերն էլ բոլորը հաջողությամբ կստորագրեք։ Ռիսկի եք դիմում համագործակցության համար, որի համար երբեք չեք զղջա։ Հանգիստ տարեք։ Կանայք լավ կլինի, որ օրը անցկացնեն, հա, նաև հատկացնեք ձեր արտաքին տեսքին։ Անցկացրեք վարսահարդարման սրահում։ Սիրային հարցերում այսօր հանգստություն է տիրում բոլոր առումներով։ Եվ ընտանեկան կյանքում, եւ նոր ծանոթությունների հետ կապված, հնարավոր է, որ այնպիսի ծանոթություններ կամ այնպիսի մարդու հետ շարունակեք շփվել, ում որ վաղուց էիք ճանաչում։ Ովքեր որ ամուրի են եւ ունեն ներկայիս դրությամբ որևէ ցեմ հարաբերություններ, եւ եթե ինչ-որ հարաբերություններ թուրիմացություններ կան կամ խոչընդոտներ կան, հնարավոր է, որ այսօր մի փոքր լարվածություն լինի ձեր միջև։ Հանգստությունը ձեր և խաղաղությունը ձեր հարաբերություններում դեռ մի փոքր պետք է սպասեք, այս պահին մի փոքր լարված է։ Եթե դուք աշխատում եք IT ոլորտում, ապա հնարավոր է, որ մի փոքր ավելի շատ լինեն աշխատանքները այսօր, քան երբևէ։ Համենայն դեպս այդ ամեն ինչը կգնահատվի ձեր տնօրինության կողմից։ Եթե դուք ինքներդ ձեզ համար եք աշխատում, ելի լավ է։ Եվ դուք կհասցնեք ձեր նշված ժամկետում կատարել բոլոր աշխատանքները։ Միայն ֆինանսական հարցերում մի փոքր զգուշ եղեք, որովհետև հնարավոր են կորուստներ։ Ուշադիր եղեք ձեր դրամապանակի նկատմամբ։ Եվ գումարը վերցնելուց անպայման հաշվեք։ Կարող եք գնել անձնական օգտագործման ինչ-որ փոքր ապրանքներ, բայց խոշոր գնումներ մի կատարեք այսօր։ Եվ պարտքով գումար ոչ ոքի մի տվեք։ Եվ իհարկե առողջության վերաբերյալ ընդամենը եղեք զգուշ ճանապարհին, եթե մեքենա եք վարում, մեքենա վարելիս նա ավելի ոնց որ ձեր գլուխը սառը պահեք։ Հարգելի կշարքներ, ձեզ համար սովորական օր է, ոչ մի այդպիսի վառ իրադարձություններ կարող են տեղի չունենալ։ Ավելի լավ է այդ ծախսեք ձեր օրը ընտանեկան կապերի ամրապնդման, ընտանեկան հարաբերությունների բարելավման հետ։ Հավանաբար դուք վերջը շատ եք աշխատում և շատ ժամանակ չեք տրամադրում ձեր ընտանիքին, եղեք ձեր ընտանիքի հետ։ Եվ կարող եք ինչ-որ ուղևորության գնալ, որևիցե ծով կամ ինչ-որ միտեղ որտեղ որ ջուր կա։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն գոյություն չունի այսօր։ Տղամարդկանց համար այսօր մի փոքր ձեր աշխատավայրում կարող է ձեր գործընկերների հետ թյուրիմացություններ լինեն, կարող են լուրջ չվերաբերվել ձեր խոսքերին և դա էլ արդեն հանգեցնի կոնֆլիկտների և տարաձայնության։ Փորձեք այսօր ուրիշներին ոչ ոքի ընդհանրապես օգնության չդիմել։ Ինքնուրույն լուծեք ձեր բոլոր հարցերը և ժամանակի հետ ամեն ինչ կլավանա։ Կանանց համար ընդհանրապես կյանքի ընթացքին և ճակատագրին դեմ մի գնացեք։ Թողեք այնպես ինչպես ոնց որ տանում է ձեզ կյանքը, նաև որը հիանալի է բարդ որոշումներ կայացնելու համար։ Ամեն ինչի մոտեցեք պատասխանատվության զգացումով։
Լավ որ ես կեստապահարանը փոխելու համար, թարմացնելու համար։ Եթե ազատ ժամանակ կունենաք, ուրեմն դա ձեր թշնամին է։ Զբաղեցրեք ձեզ մի կերպ։ Սիրային հարցերում ոմանք, եթե անցյալի շփումների հետ կապված ինչ-որ ոխեր ունեիք, ինչ-որ բաներ կար ձեր ներսում պահել էիք, այսօր կհասկանաք, որ այդքան էլ ճիշտ չէ ինչ-որ մեկի հանդեպ այդ վերաբերմունքը ունենալ։ Եվ այդ մտածմունքը, այդ վրդովմունքը դիմացինի հանդեպ դուք վերջապես բաց կթողնեք ձեր կյանքից։ Եվ ձեր կյանք վերջապես կգա նոր մեկը, նոր ինչ-որ մեկը, կբացեք ոնց որ դռները նոր սիրո և երջանկության համար։ Եվ եթե այսօր ինչ-որ մեկի հետ հանդիպեք, ծանոթանաք, ապա այն ճակատագրական կդառնա ձեզ համար։ Եղեք ավելի շատ դրական։ Խուսափեք անհանգիստ և այդ ստրեսային վիճակներից։ Ովքեր որ ամուսնացած են, հնարավոր է մի փոքր կոնֆլիկտ լինի ֆինանսական խնդիրների համար։ Այդ ամենը միայն կարող եք հարթել ընտանեկան ընթրիքի շուրջ, երբ որ բոլորդ միասին նստեք մեկ սեղանի շուրջ։ Ֆինանսական և աշխատանքային առումով, այսօր այդքան էլ ցանկալի չէ պայմանագրեր կնքել, բիզնեսի հետ կապված ինչ-որ հանդիպումներ ունենալ։ Նաև այդքան էլ բարենպաստ չէ ինչ-որ գույք ձեռք բերելու համար, նաև ինչ-որ մեկին վարկ տալու, պարտք տալու հետ կապված մի տվեք։ Բոլոր ֆինանսական և այդ նյութական հարցերը տեղափոխեք մեկ այլ օր։ Եթե դուք նկարիչ եք կամ գրաֆիկական դիզայներ, ապա ձեզ համար շատ հիանալի օր է այսօր։ Հաջողություն կունենաք ձեր աշխատանքում։ Դուք ևս բոլորի նման ուշադիր եղեք առողջության հետ կապված, ինչ որ էլեկտրական սարքերից, մեքենա վարելիս և այլն, այն ինչ որ կա վտանգավոր ճանապարհ անցնելիս նույնպես։ Հարգելի կարիչներ, այսօր օրը կանցնի շատ հանգիստ և խաղաղ, որ կարող եք նվիրել ինչ որ ձեր ընթացիկ գործերին, ովքեր աշխատում են կոլեգաների հետ, ինչ որ առանձնահատուկ ինչ որ թյուրիմացություններ, դժվարություններ չեն լինի, ամեն ինչ լավ կլինի, աշխատեք ձեր շփումը հասցնել նվազագույնի։ Եվ ակտիվ մի եղեք, որովհետև դա կարող է բերել նրան, որ ձեզ սկսեն գործեր հանձնարարել, որոնն էլ որ խանգարի ձեզ ու ձեր սովորական ապրելակերպին, կսկսեք արդեն ծանրաբեռնվել։ Միայն հնարավոր է մի փոքր ինչ-որ անհայտ պատճառներով մի փոքր զայրանաք և ջղայնանաք, այդպես գրգռված լինեք։ Ոմանք նաև չնե ցանկանա անկողնուց վեր կենալ։ Ձեր գլուխը բարձր պահեք, դուք ուժեղ մարդ եք։ Ձեզ համար մինչև ժամը 15:00 բարենպաստ է, դրանից հետո արդեն բարենպաստ չէ։ Եվ իհարկե մոխրագույն երանգը, բայց մի տեսակ ինչ-որ կրեմագույնի խփող կամ, որ մի աննշան է սեռի լինում այդ երանգն է։ Տղամարդկանց համար այսօր կայուն և հավասարակշռված օր է սպասվում, առանց ինչ-որ խոչընդոտների։ Աշխատավայրում ամեն ինչ լավ է ընթանում, ղեկավարության հետ վճեր չկան, եթե լինեն կարող եք խուսափել շատ հանգիստ, եթե փորձեն ինչ-որ մի բան խառնել իրար, ապա դուք փորձեք խուսափել, որովհետև դա կարող է բացասաբար անդրադառնալ ձեր հետագա կարիերայի վրա։ Իսկ կանանց համար արդեն մի փոքր դժվար, բայց հետաքրքիր օր է սպասվում։ Եվ խուսափեք այսօր ինչ-որ ավելորդ գնումներ կատարելուց, ամենօր ավելորդ գումար վատնելուց։ Աշխատավայրում ամեն ինչ լավ է, հանգիստ է, կարող եք ճիշտ ժամանակին հայտնվել ճիշտ տեղում և ամեն ինչ ձեզ մոտ հիանալի կլինի նաև կարիերայի հետ կապված հարցերում։ Անձնական հարցերում մի փոքր աշխատեք ձեր հարաբերությունների վրա, եթե ինչ-որ կոնֆլիկտներ կային, ապա կարող եք լուծել այսօր այդ հարցերը։ Փորձեք գնալ փողզիջումների, բայց միայն այն դեպքում, երբ որ զգում եք, որ դա անհրաժեշտ է։ Եվ փորձեք մի կողմ թողնել ձեր բոլոր դժգոհությունները և պարզապես վստահեք ձեր զգացմունքներին։ Հարսանիքների և ամուսնության նաև նախապատրաստական աշխատանքների համար շատ բարենպաստ օր է։ Ովքեր որ արդեն իսկ ամուսնացած են, ուշադիր եղեք ձեր ընտանիքին, նաև հնարավոր է մի փոքր վեճեր լինեն։ Այսօր նաև կբացահայտվեն արտամուսնական կապերը, այնպես որ ովքեր որ դրանով են զբաղված, մի փոքր ուշադիր եղեք։ Իսկ ոմանք էլ կարող են ուղղակի ինչ-որ գեղեցկատեմ մարդիկ ձեզ ներքաշել հարաբերությունների մեջ արտամուսնական։ Մի արեք նման բան, հետո արդեն կարող եք զղջալ։ Ֆինանսական և աշխատանքային հարցերում, եթե հնարավոր է այսօր մարեք ձեր պարտքերը, նույնը նաև վարկերը, եթե չվճարված վարկեր ունեք, ապա դա էլ փակեք։
Դե հնարավորինս դեպքում։ Գործարքները շատ բարենպաստ կլինեն, եթե նաև հա կապված է դա մեծ գումարների հետ։ Եթե ցանկանում եք ինչ-որ մի բան գնել, ապա այսօր կարող եք շահավետ գնով ձեռք բերել, այն ինչ որ վաղուց ցանկանում եք։ Եվ զարդեր փորձեք այսօր չգնել, որովհետև հետո արդեն այդ զարդերը կարող եք չկրել, այդքան է ձեզ դուր չի գա հետո։ Ովքեր որ ինչ որ դուք ինքներդ եք ինչ որ բաներ անում ձեր տանը, ինչ որ գործեր եք անում, ապա հնարավոր է որ ինչ որ արտ երկրի հետ կապված նոր բան սկսեք։ Նաև կարող ինչ որ առաջարկներ ստանաք այնտեղից։ Լավ հնարավորություն է, բաց մի թողեք ձեր ձեռքից։ Եվ եթե ձեզ տեղափոխեն մեկ այլ վայր, կամ աշխատելու համար կամ սենյակ, ապա այդքան էլ ձեր սրտով չի լինի։ Ոմանք այսօր զբաղված կլինեն իրենց ընտանիքի ժառանգության հարցերով։ Առողջության հետ կապված, եթե լավ լողորդ չեք, ապա խորը ջրերին մի մոտեցեք, նաև ուշադիր եղեք մեքենա վարելու, սուր գործիքներից եւ այլն, խուսափեք այսօր նման ինչ որ վտանգավոր պահերից, հա, այն ինչ որ սուր գործիքները կարող են լինել, նաև մեքենա վարելը եւ այլն։ Հարգելի աղեղնավորներ, մի կողմ թողեք ձեր կասկածներն ու անորոշությունը, համարցակ եղեք ձեր մտքերում, այն մտքերը, որոնք որ ցանկություն ունեիք իրականացնելու, նրանք ովքեր որ վստահ են իրենց ուժերին, իրենք կարող են այդ ամենը անել։ Լավ ժամանակ է փոփոխությունների համար, ցանկացած ոլորտում, եթե ուզում եք անել եւ չեք անում, չեք կողմնորոշվում նաեւ, ապա հիմա ճիշտ ժամանակն է։ Նաեւ հերվից կարող եք լուրեր ստանալ։ Եվ ոչ մի դեպքում ինչ որ միտեղ մի արտահայտվեք ձեր ստրեսից ելնելով կամ էմոցիոնալ լինելու ժամանակ։ Եվ ամենահաջողակ ժամը ձեզ համար 17:00-ից մինչև 19:00-ն է, իսկ գույնը մանուշակագույնը։ Տղամարդկանց համար անզգույշ պահվածքը եւ անզգույշ հայտարարությունները կարող են բացասաբար ազդել ձեր հարաբերությունների վրա, հա, ուրիշների հետ։ Մի տրվեք այսօր սադրանքների։ Որոշ նորություններ կարող եք լսել, որոշը դրական, որոշը բացասական։ Կանայք մի քիչ ուշադրության պակաս ունեք։ Ձեր երկրորդ կեսի հետ կիսվեք։ Կիսվեք, ինչ եք մտածում, որ անուշադիր ամի գուցե։ Եվ փորձեք զերծ մնալ բարդ առաջադրանքներ կատարելուց, նաև պարտավորվածություններից։ Մի փոքր կդժվարանաք դրանք կատարելու հարցում։ Սիրային հարցերում այսօր փորձեք հրաժարվել ցանկացած տեսակի ծանոթություններից։ Նրանք այդքան էլ բարենպաստ չեն։ Ովքեր որ ամուսնացած են, հնարավոր է մի փոքր տարաձայնություններ։ Փորձեք ավելի մեղմ արձագանքել ձեր սիրելի բառերին, ասացներին։ Մի փոխանեք զայրույթը զայրույթով։ Լավ կլինի մի փոքր օրվա ընթացքում իրարից հեռու լինեք, դուք եւ ձեր զուգընկերը։ Ովքեր որ նոր են հանդիպում, հնարավոր է ինչ-որ հիասթափություններ լինեն այն առարկից, որը որ կարող է արել էր ձեր զուգընկերը վաղուց, ուղղակի հիմա եք ավելի շատ մտածում դրա մասին, ոնց որ վելուծում եք իր առարկը։ Ովքեր որ զբաղվում են մարքեթինգով, ապա այսօր կարող եք շատ զբաղված լինել, բավականին գործ կունենաք անելու։ Եվ փորձեք չտրվել անցողակի այդ հոբիներից, մի զբաղվեք դրանցով։ Եվ մեծ գնումներ այսօր մի պլանավորեք, հրաժարվեք նաև գործարքներից։ Օրվա երկրորդ կեսը ոմանք կարող են նաև նվերներ ստանալ, նաև անակնկալներ։ Եվ փորձեք խուսափել ցանկացած ֆինանսական հարցերի հետ կապված վեճերից։ Եվ առողջության հետ կապված, ինչպես որ բոլորը նույնն էլ ձեզ եմ ասում, այս երկու օրը սա է, պետք է ուշադիր լինեք ձեր ճանապարհին, մեքենա վարելիս, անպայման անցկացրեք ամրագոտիները եւ ուշադիր եղեք զգուն։ Հարգելի աջակցություններ, այսօր ոչ մի լուրջ որոշումներ մի կայացրեք, ամբողջը տեղափոխեք, հետաձգեք հաջորդ օրվան, հնարավոր է որ սխալ եզրակացություններ անեք, չմտածված որոշումներ կայացնեք եւ հետո արդեն կարող եք զղջալ դրա համար։ Գնացեք բնության գիրք, այցելեք ինչ-որ հետաքրքիր վայրեր եւ խուսափեք ալկոհոլ օգտագործելուց նույնիսկ փոքր քանակությամբ։ Նաեւ զգուշ եղեք ձեր արտահայտություններում, ձեր խոսքերում, թե ինչ եք ասում։ Կարող եք ձեզ մոտ կրել կանաչ երանգը հաջողության համար եւ իհարկե ժամը 16-ից մինչեւ 18:00 ձեզ համար բարենպաստ է։ Տղամարդկանց համար այսօր այդքան էլ բարենպաստ չէ, հնարավոր է միշտ չէ որ այն ինչ որ ցանկանում ենք կարող է լինել։ Պետք է միայն հաշտվեք դրա հետ եւ չհուզվեք։ Կարող են ձեր շրջապատում լինեն մարդիկ, ովքեր որ ճիշտ խորհուրդներ կտան եւ ճիշտ ուղղություն։ Երեկոյան խուսափեք ալկոհոլային խմիչք օգտագործելուց։
Կանանց համար շատ հաճելի պահեր են սպասվում եւ դա ոչ միայն ձեր սիրելիների հետ հարաբերություններում, այլ ընդհանուր բոլոր ոլորտներում։ Առանց որևիցե ջանքերի կարող եք գլուխ հանել ամենադժվար գործերից։ Բայց որոշ հարցեր լուծելիս պետք է զսպվածություն դրսևորեք եւ իհարկե ամեն ինչ լավ մտածեք։ Անձնական հարաբերություններում շատ ուրախ եղեք ձեր հայացքներին, որովհետեւ հնարավոր է այսօր մի փոքր հայացքները ուրիշ լինեն, նայեք շրջապատին, եւ դա ձեր զուգընկերոջ կողմից շատ վատ կանդրադառնամ, ավելի կնկատվի որպես դավաճանություն եւ հետո արդեն կոնֆլիկտի մեջ կընկնեք։ Ովքեր որ վիճել էին իրար հետ, ապա այսօր կարող եք բարելավել ձեր հարաբերությունները։ Բաց եղեք, ասեք ձեր զգացմունքների մասին։ Բարենպաստ է շատ ռոմանտիկ հարաբերությունների, ժամադրությունների համար։ Ամուսնական զույգերը թող մի քիչ ավելի շատ զբոսնեք, քննարկեք ընտանեկան հարաբերությունները, ընտանեկան խնդիրները, հարցերը։ Ֆինանսական առումով շատ ուրախալի եղեք, որովհետև կարող են փորձել ձեզ խաբել։ Պարտքով գումար մի տվեք եւ իհարկե հաշվեք ցանկացած գումար, երբ որ խանութում ձեզ կվերադարձնեն։ Իսկ պայմանագրերը կնքեք միայն այն դեպքում, երբ որ հաստատ վստահեք, որ ուրախալի եք բոլոր կետերը կարդացել եւ կասկածներ չունեք։ Գնումներ կարող եք կատարել, բայց միայն փոքր։ Ովքեր որ բժշկական ոլորտում եք աշխատում, ապա հիանալի այսօր ձեզ համար հնարավոր են փոփոխություններ ձեր կարիերայում։ Ոմանք ցանկանան, որ կլինիկա բացեն, ինչ որ առանձին ձեր կլինիկան։ Դա լավ կլինի ձեզ համար։ Եվ եթե կարող եք, մարեք ձեր հին պարտքերը։ Դե իհարկե, եթե ունեք դրանք։ Առողջության հետ կապված այստեղ միայն ստրեսին ա վերաբերվում, շատ եք աշխատում, ավելի շատ լարված կարող եք լինել միայն դրանից։ Այսքան։ Հարգելի ջրհոսներ, հնարավոր է ինչ-որ գործողումների գնաք կամ հանդիպումներ շատ ունենաք, դա էլ լինի գործողման մի տեսակ։ Կարող եք նաև գնալ ինչ-որ մարզեր եւ այլն։ Ձեր կոլեգաների, ձեզ շրջապատող մարդկանց հետ շատ լավ կլինեք, իրար հետ լավ կհասկանաք իրար։ Նոր ձեռնարկումների համար այդքան էլ լավ չէ, բարենպաստ է, ավելի լավ է հրաժարվեք եւ մեկ այլ օր տեղափոխեք։ Եվ ինչ էլ որ լինի, եղեք դրական, վերաբերմունքը ձեր դրականորեն եղեք, ամեն ինչին դրական նայեք մի խոսքով, եւ ուշադրություն մի դարձրեք աննշան անախորժություններին։ Լուսնի դիրքը ձեզ համար նոր դռներ կբացի, նոր բաներ ուսումնասիրելու, սովորելու, բացահայտելու համար։ Ոմանք կարող են այսօր նաև ծանոթություն ունենալ նոր մարդու հետ։ Կապույտ գույնը ձեզ համար ամենահաջողակն է եւ ժամը 15:00-ից մինչեւ 18:00։ Գիտեք կապույտի որ երանգ է, այն որ նոր է լույսը բացվում, մի տեսակ։ Լուսնային դեռ լույս գոյություն ունի այդ կապույտը։ Տղամարդկանց համար շատ զգույշ եղեք փաստաթղթերի հետ աշխատելիս, հնարավոր են նույնիսկ փոքր սխալներ թույլ տաք եւ դրանք խնդիրներ առաջացնեն ձեզ համար։ Լսեք ուրիշների խորհուրդները, հնարավոր է որ ինչ-որ մի արժեքավոր ինչ-որ բան ասեն ձեզ համար, որովհետեւ կարծես թե վերջերս ձեզ մոտ խնդիրները շատ են։ Երեկոյան ավելի լավ է օր անցկացրեք տանը, հանգստացեք։ Կանանց համար օրը դրական է, բայց հնարավոր են առավոտյան մի փոքր անախորժություններ։ Խուսափեք չմտածված գործողություններից եւ կոշտ հայտարարություններից, բարերից։ Եվ մի գնացեք հերու ճամփորդության։ Անձնական հարցերում հնարավոր է ոմանք հայտնվեն արտամուսնական հարաբերությունների մեջ, դա կարող է գայթակղություն լինել, զգուշ եղեք։ Մտածեք երկու անգամ նախքան սկսելը, քանի որ դա կարող է հանգեցնել միայն անախորժություններ եւ նաեւ սրտի ցավ։ Իսկ ովքեր որ սիրում են եւ դեռ չեն արտահայտել, այսօր հազիվ կունենաք այդ ուժը արտահայտելու ձեր զգացմունքները։ Մի քիչ հաջորդախոսեք ձեր զուգընկերոջը, լավ բառեր ասեք իրեն եւ փորձեք օրվա երկրորդ կես անցկացնել ձեր երկրորդ կեսի հետ։ Աշխատանքային եւ ֆինանսական հարցերում, ովքեր որ աշխատում են ինժիներ, ապա հնարավոր է շատ գրավիչ առաջարկ ստանաք ինչ որ մի ընկերությունից, որը որ նաեւ կարող է գտնվել եւ Հայաստանում եւ արտերկրում։ Դա ձեզ համար շատ եկամտաբեր է։ Աշխատանքի վայրում ցույց տվեք այն, ինչ որ կարող եք անել, ձեր հմտությունները, ձեր բոլոր հատկությունները լավագույն։ Իսկ երեկոյան անպայման հաշվարկեք ձեր բոլոր խնայողությունները։ Եթե նոր բիզնես եք ուզում սկսել, ապա մի փոքր հետաքրքրվեք շուկայով, այդ մանրամասնությունները, տեղեկությունները հավաքեք,
ձեր անունը որոշեք, հետո նոր արդեն սկսեք ձեր գործը։ Եթե հարկավոր է, նաև կարող եք խոսել որևէ մասնագետի հետ։ Առողջության հետ կապված, ինչպես արդեն նշեցի, ճանապարհորդությունները այդքան էլ լավ չեն, բարենպաստ չեն, եւ ուրախadir եղեք, որպեսզի ինքն ձեզ չվիրավորեք ինչ-որ մի սուր գործիքով, դանակով եւ այլն։ Եվ մեքենա վարելիս զգուշ եղեք, դեռ այսօր մի փոքր լարվածություն կա։ Հարգելի ձկներ, այսօր ուշադրություն դարձեք ձեր առողջությանը։ Հնարավոր է, որ վաղուց է ինչ-որ մի բան ձեզ անհանգստացնում, բայց դուք շարունակում եք հետաձգել բժշկին այցելելը։ Ճիշտ ժամանակն է այսօր, գնացեք բժշկի։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա 10-ից մինչև 12:30 րոպեն է առավոտյան և գույնը կապույտը։ Տղամարդկանց համար ուշադիր հետևեք, թե ինչ է կատարվում այսօր ձեր շուրջը և ինչ են ասում ձեզ ուրիշները։ Մի փոքր կարող են ընտանեկան վեճը լինեն, որոնք որ ձեր տրամադրությունը կարող են գցել, եղեք ավելի շատ զսպված, նաև խուսափեք լուրջ կոնֆլիկտներից։ Երեկոյան ավելի լավ է մի փոքր սպորտով զբաղվեք, դա ձեզ կօգնի հանգստանալ, նաև լիցքաթափվել։ Կանանց համար այսօր կարող եք ինչ-որ նոր ծանոթություններ հաստատել, որը որ ձեզ շատ կօգնի ապագայում։ Հնարավոր են զվարճանքներ, ինչ-որ մի տեղ գնաք, երևի զվարճանաք։ Մի մերժեք անսպասելի առաջարկները։ Հնարավոր են հերվից հաճելի նորություններ լսեք։ Սիրային առումով այսօր ոչինչ մի խոստացեք։ Եվ զույգերը հնարավոր է, որ բավականին սուր և թեժ քննարկումներ ունենան իրար միջև։ Եվ այն, ինչ որ ուզում եք խոստանալ, մի խոստացեք, քանի որ դժվար կլինի այն իրականացնել և կարող է դա երկար ժամանակ փչացնել ձեր կարծիքը ձեր մասին։ Ավելի լավ է այսօր հնարավորություն ունեք կապեր հաստատելու ձեր համար ամենաթանկ մարդու հետ, ում հետ որ վիճված էիք։ Օգտագործեք այսօր ձեր հարաբերությունները լավացնելու համար։ Եվ երեկոյան արդեն անցկացրեք ձեր սիրելիների և ընտանիքի հետ։ Աշխատանքի և ֆինանսական առումով, եթե դուք աշխատում եք նորաձևության կամ արվեստի ոլորտում, ապա ձեր առջև մի քանի դռներ կարող են բացվել։ Դա լավ հնարավորություն է ձեզ համար, դա կարող է այնպես լինել, որ հետագայում արտասահմանում անգամ ճանապարհորդության գնաք և այլն նաև կարող են այդտեղ աշխատեք։ Հնարավոր են բավականին շատ գումարներ ստանաք, նաև ոմանք կարող է ժառանգություն ստանան կամ ինչ-որ վարկեք վերցրել։ Եվ հարկավոր չէ պարտք վերցնել, եթե անգամ դրա անհրաժեշտությունը կլինի այսօր։ Վերջերս կարծես անընդհատ ֆինանսական կորուստներ էիք ունենում, հիմա կարծես թե քիչ-քիչ վերականգնվում է այդ փուլը։ Հնարավոր է հանկարծակի շահույթ ունենաք։ Եվ առողջության հետ կապված շատ զգույշ եղեք կրակի, տակջրի, նաև այրվածքների հետ կապված, նաև մեքենա վարելիս և այլն, այսօր բավականին զգույշ եղեք նաև ջրի հետ կապված, ինչ-որ լողանալու և այլն։ Այսքանը սիրելիներ, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։